21 թիվ մարտի 20 այցելություն Արագածոտնի մարզ Փաշինյանը ինչ է ասում Մեր տղերքը զոհվեցին այն բանի համար որ այսօր մենք Ադրբեջանին կարողանանք ասել որ Ղարաբաղի հարցը լուծված չէ Թիրախի տակ են հայտնվում արցախցիները Ես կարծում եմ որ Արցախի թեման Փաշինյանի համար ամենացավոտ թեման է Ինքը չի կարող լինել վարչապետ էսպային գործով եւ լինել ընտրարշավում ինչ որ կուսակցության կոնկրետ իր ղեկավարը կուսակցության ուրեմն ընտրարշավի թիվ 1 մասնակից այսինքն մեկը մեկին հակասում է Արգելի ստատիտողներ Եվրոմեդիայի տաղավարում զրուցելու ենք ռազմաքաղաքական վերլուծաբան Հայկ Նահապետյանի հետ շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար պարոն Նահապետյան Պարոն Նահապետյան ձերբակալությունների այսպես մի նոր փուլ է սկսվել այն տեխնացուների նկատմամբ ովքեր առաջադրվել են ընտրություններում պատգամավորի տեխնացու են տարբեր հիմքերով հիմնականում օրինակ Նիկոլ Փաշինյանն ասում է որ Հայաստանում շատ գործակալներ կան պետական դավաճաններ կան, ովքեր տարբեր երկրներում, ասում Ռուսաստանի մասին է խոսքը, ինֆորմացիա են փոխանցում, հենց այս հիմքով օրինակ Անդրանիկ Թևանյանը ձերբակալվեց եւ ասում է էլի կան գործակալներ, ուղղակի դեռ չենք բացահայտում, տեսնենք շղթան ուր է տանում։ Ինչ կասեք այս մասին, ինչ պատկեր ունենք, ովքեր են գործակալները։ Դե ովքեր են գործակալները, դա Փաշինյանն պետք է հասնել, որտեղ ինքն է մասնագետը, երևի ցուցակիր մոտ է, բայց այն որ նախընտրական շրջանում քարոշչական լուրջ հնարք է, կարծում դա որից մեկի համար գաղտնիք չի։ Եվ դա Փաշինյանը ոչ առաջինն է, ոչ վերջինն է, եւ Հայաստան երկիրն էլ ոչ առաջին պետությունն է, ոչ վերջինը, որտեղ նման հնարքներ օգտագործում են։ Այսինքն հետո կպարզի, որ դա այդքան էլ գործակար չէր, որ հետո ազգային ժողովում ենթադրենք ոչ թե գաղտնի նիստ է եղել, օրինակ ասենք փակ քննարկում ա եղել, որի մեջ քննարկման ժամանակ գաղտնիության հետ առնչություն ունեցող տեղեկատվություն չի հրապարակվել, օրինակ, հա, ասենք, ինչ որ բաներ կպարզվի, բայց դա ընտրություններից հետո կպարզվի։ Այստեղ խնդիրը շատ ավելի առարկայական է։ Այն ուժերը կամ այն ուժը, որը իշխանությունների համար ոչ ցանկալի է, կամ խնդիր կա թույլատնել, կամ չեզոքացնել, դու բնականաբար նման բաներ ասվելու է։ Հետո կպարզվի, որ դու այդքան էլ այդպես չի։ Իդեպ ասեմ դավաճանության հետ կապված Արցախից եւ 44 օրյայի հետ կապված եւ դրանից հետո բավականաչափ անձինք ձերբակալվեցին պետական դավաճանությամբ, հետո դրանց մի մասը բաց թողնվեցին, որքան տեղեկատվություն, հա, տրվեց, այսինքն չհաստատվեց այդ բանը։ Հիմա վաղը որ չհաստատվի այն ինչի մեջ փորձում են մեղադրել Անդրանիկ Թևանյանին, ասենք ինչ որ մեկը մի պաշտոնատարանց ներողություն կխնդրի։ Այստեղ հարցանն է նայեք, որ սկզբում ոչ թե իրավապահներն են, հա, այսպես բացահայտումներ անում, այլ հանրահավաքի ժամանակ հենց Նիկոլ Փաշինյանը հրանք տալի հրապարակելու եմ անուն իրավապահների գործընթացը սկսելու ու դրանից հետո նոր սկսվում է։ Գիտեք, այստեղ մի հետաքրքիր նրբերանգ կա։ Օրինակ, Փաշինյան Նիկոլն հիմա մասնակցում է ընտրարշավին, ճիշտ է։ Եվ բնականաբար ինքը այլևս այս պահին Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավարի պարտականությունները այլ մեկ անձի վրա չէ պետք է դնի, որտեղ ինքը ընտրարշավի մեջ է։ Ինքը չի կարող լինել վարչապետ այս պահին գործող եւ լինել ընտրարշավում ինչ որ կուսակցության, կոնկրետ իր ղեկավարը կուսակցության ուրեմն ընտրարշավի թիվ 1 մասնակիցը։ Այսինքն մեկը մեկին հակասում է։ Սովորաբար պաշտոնատար անձինք երբ մասնակցում են ընտրարշավին իրենք այդ պահին կասեցնում են իրենց գործունեությունը, պարտականություն դրվում է այլ անձի վրա, չէ։ Հիմա եթե ինքը հանձնարարական է տալիս, ուրեմն ինքը այդ հավաքի ժամանակ գործում է որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Օրենքի խախտում։ Վարչապետ, հիմա ճշտենք, եթե դուք վարչապետ եք հանձնարարական եք տալիս, այդ դեպքում իրանք չունեք ընտրարշավին մասնակցելու։ Իսկ եթե մասնակցում եք որպես տեխնացու, որը նորմալ է ինչպես մյուս տեխնացուները կարող են, այդ դեպքում իրանք չունեք դուք հանձնարարական եք տալու, որտեղ ձեր պարտականությունները ենթադրենք առաջին փոխվարչապետ մեր Գրիգորյանի վրա պիտի դրված լինի։ Ես օրինակ կարող է եղել է, չգիտեմ, նման հրաման եղել է, որ երբ որ ինքը կասեցնում է եւ իր պարտականությունները ժամանակավորապես մինչեւ ենթադրենք հունիսի 7-ը ներառյալ կատարում է մեր Գրիգորյանը։ Ես նման հրաման չեմ տեսել։ Դե բայց կառավարության նիստերը այս պահի դրությամբ ինքն է վարում։ Կառավարության նիստերը Փաշինյանն է վարում։ Մեհեր Գրիգորյանի վրա է դրած պարտականությունները։ Հա, դրված է, բայց այդ դեպքում ինքը հանձնարարական իրանք չունի չէ տալու։ Այդ ինչպես այդ հանրավաքի կամ քաղաքացիներ հանդիպան ժամանակ։ Լավ, բան Նահապետյան, մի հարց։
ինչ անդադ գործակալների մասին է ակնարկում Նիկոլ Փաշինյանը, որտեղից է ցանկը կամ ցուցակը, չգիտեմ։ Եկեք այսպես նայենք, հա, ակնհայտ միտում կա։ Թեմայի մեջ թիրախը Ռուսաստանն է։ Իդեպ ասեմ, երբ Հայաստանը Ռուսաստանի հետ ուներ տարբեր պայմանագրեր կնքած, այդ թվում նաև ռազմական համագործակցության, տնտեսական համագործակցության եւ Ռուսաստանը Հայաստանի համար հանձնում է ռազմավարական դաշնակից։ Դա դաշնակցության ամենաբարձր մակարդակն է պայմանագրային առումով, հա, գործընկերությունից մինչև ռազմավարական դաշնակից։ Սովորաբար դաշնակից պետությունները չեն ձգտում իրենց դաշնակից պետություններում, ում հետ կնքել են պայմանագրեր, ունենան հսկայական գործակալական ցանց։ Որտեվ անբնական է այն ինչ այլոց համար, ոչ բարեկամ երկրների համար այդ երկու պետությունների հարաբերություններում գաղտնի տեղեկատվություն նրանց համար իսկապես ցանկալի է իմանալ, այս երկուսի մեջ դա գաղտնիք չէ, որտեղ ռազմավարական դաշնակից պետություններ են։ Այսինքն եթե գործակալական ցանցի տրամաբանությամբ նայենք, ապա Հայաստանում ցանկալի է, որպեսզի Հայաստանում առավելագույն գործակալական ցանց լիներ, օրինակ Միացյալ Նահանգների, Բրիտանիայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, ՆԱՏՕ անդամ երկրների, որոնք, ասենք նույնիսկ այս պայն Ռուսաստանի հետ պատերազմի մեջ են չհայտարարված, հա, ՆԱՏՕ-ն։ Միացյալ Նահանգները մի կողմ դնենք, որտեղ վերջին շրջանում հետ քայլի արել, բայց ՆԱՏՕ-ի անդամ երկրները նույն Բրիտանիան, նույն Գերմանիան, նույն Ֆրանսիան, այլոց անուններ դեռ չտանք։ Եվ հետեւաբար գործակալական ցանցի նախանձախնդիր պետությունները իմ նշած ՆԱՏՕ-ի անդամ երկրներն են, եւ ոչ Ռուսաստանը։ Բայց ակնհայտ է, չէ՞, միտումը հիմա այդպես այնպես է գնում, որ իբր տեղեկատվություն մի ինչ որ կայք կա, գործակալներով լցված է։ Հա, ինչ որ կայք կա, որ տեղեկություն է տարածել, թե կայքը ով է ստեղծել, ինչքանով է հավաստի, կարող է 2-3 տեղեկատվություն ճիշտ այդ նույն նյութի մեջ, բայց 13-ը սխալ, հա։ Այսինքն կեղծիքը ճշմարտության հետ շաղախելով փորձում են տպավորություն ստեղծել, որ ամեն ինչ գրածի ճիշտ է։ Բայց ակնհայտ է, միտումը ակնհայտ է, որ թիրախը Ռուսաստանն է։ Պարոն Ապետյան, եթե հետևենք այս քարոզարշավին, ընդհանուր հիմնականում, հա, այսպես թիրախի տակ են հայտնվում արցախցիները, ովքեր լքել են հայրենիքը, եկել են այստեղ։ Անդադ Նիկոլ Փաշինյան նրանց է ինչ որ ում ասում է ինչու եք կենթանի, ինչու չեք զոհվել։ Ես կարծում եմ, որ Արցախի թեման Փաշինյանի համար ամենացավոտ թեման է։ Իսկապես անգամ Արցախ բառը, որտեղ հասկանալի Արցախ բառը օգտագործեցիր, արցախցիների վերադարձի խնդիր է առաջանում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, որը մի մասը գերեվարված է նրանց նկատմամբ Հայաստանի կեցված, գերինկած այլ Հայաստանի քաղաքացիների մասին թեմա է, այո, այսինքն իր համար ամենացավոտ եւ ամենախոցելի թեման է։ Եվ բնականաբար այդ թեման բարձրացնող անձանց մեծ մասը պետք է լինեն կամ Արցախից, կամ Արցախի հետ այս կամ այն ձևով կապված Հայաստանի քաղաքացիները։ Ես որպեսզի մեզ լսողներին պարզ լինի, մի հետաքրքիր այսպես փոփոխություն է տեղի ունեցել 8 տարվա մեջ 2018-ի մայիսից մինչև 2026-ի մայիսը Փաշինյան Նիկոլի գնահատումների մեջ շատ հետաքրքիր գնահատումներ, երբ առաջին անգամ Փաշինյան Նիկոլը Արցախի վերաբերյալ։ Այո, կոնկրետ Արցախի շատ հետաքրքիր է, ես դրա համար եմ ասում, իր համար շատ ցավոտ է, որտեղ ինքը ասել է բաներ, որը շատ մենք նորմալ ենք նայել 18 թվականին, եւ հիմա ասում է բաներ, որ տրամագծորեն հակառակ է այնինչ ասել է 18, 19, 20, 21։ Ես ուղղակի օգտվելով արդից ես ուզում եմ շատ արագ իր հակիրճ մտքերը Արցախի հետ կապված։ Եվ այսպես 2018 մայիս 9 ասուլի Ստեփանակերտում ասում է Փաշինյանը, բառացի, Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Սա գիտեք ինչ է նշանակում, Արցախը որպես սուբյեկտ, պետական սուբյեկտ, իր ներկայացուցիչը պետք է ունենա բանակցային գործընթացում, իսկ մինչ այդ բանակցային գործընթացում Արցախը ներկայացնում էր Հայաստանը, ճիշտ է։ 2018-ի օգոստոսի 5 Հանրահավաք Ստեփանակերտի վերածննդի հրապարակում ասում է Արցախը Հայաստանի եւ վերջ, միացում։ Այստեղ տրամագծորեն հակառակ բան է։ Նախկինում եթե ասում էր Արցախի կարգավիճակ ավելի որպես պետություն եւ ունենա բանակցային սեղանի շուրջ ներկայացուցիչ, ապա այստեղ ասում է Հայաստանին պետք է միանա։ Չգիտեմ ինչու փոխվեց այս փաստացի 3 ամսվա ընթացքում։ 2020 թիվ նոյեմբերի 7 հուշարձություն դարձրեք հարցազրույց BBC World News-ին։ Եվ Արցախը այո Հայաստան է, հայերի երկիրն է։ Սա ասում է Փաշինյան Նիկոլը։ Հաստատում է մեկ անգամ եւս Դա միջև պատերազմը։
Սա 2020-ի նոյեմբերի 7 պատերազմի վերջին օրերն է։ Ինքը հաստատում է, որ Արցախը Հայաստան է։ Հաջորդ հայերի երկիրն է։ 21 թիվ մարտի 20 այցելություն Արագածոտնի մարզ Փաշինյանը ինչ է ասում։ Մեր տղերքը զոհվեցին այն բանի համար, որ այսօր մենք Ադրբեջանին կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Նորմալ է, չէ՞ էս։ Գնահատականները շատ հստակ են։ 22 թիվ ապրիլ 13 ելույթ ազգային ժողովում ասում է. Միջազգային հանրությունը մեզ ասում է՝ մի փոքր իջեցրեք Արցախի կարգավիճակի հարցի նշաձողը եւ դուք հարցում նշաձողը եւ դուք կապահովեք ավելի մեծ միջազգային կոնսոլիդացիա Հայաստանի եւ Արցախի շուրջ։ Սա ասում է Փաշինյանը, նորմալ է։ Եվ այս ընթացքում արդեն տեղի ունենում 22 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտնի հանդիպումը։ Այս դրանից հետո, ինչպես ասում են, տրամագծային հակառակ կեցված 23 թիվ մայիս 22 մամուլի ասուլիսի ժամանակ ասում է Փաշինյանը. Այո, Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը ներառում է նաև Լեռնային Ղարաբաղը։ 25 թիվ ապրիլ 17 ելույթ ազգային ժողովում ասում է. Ղարաբաղյան շարժման շարունակումը կործանարար է Հայաստանի պետականության համար։ 26 թիվ մայիս 8 այս ամիս Քարոզ Արշավին ասում է. Այդ հողը ինչով է մերը եղել։ Ապրել ենք այնտեղ, ինչով է մերը եղել։ Մերը չի եղել։ Մայիս 18 26 թվի Քարոզ Արշավ Արցախցու հասեին այդ հայտնի տեսանյութը ասում է. Գնայր զոհվեր դու ես կենթանի ռադդ քաշի համբալի մեկը։ Եվ նույն օրը Քարոզ Արշավում ասում է. Ով որ ուզենա Ղարաբաղի հարցը բացի, ինձ հետ գործա ունենալու։ Այսինքն Պրահայից հետո է գտնվում։ Այո, միանշանակ։ Սա արձանագրենք, որ իր կեցվածքը ոչ թե նախկինում սխալը ուղղելու նպատակ է հետապնդել, այլ ակնհայտ է, որ Պրահայից հետո, երբ որ ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս, խոսույթը տրամագծային հակառակ փոխվեց։ Հիմա մենք ոնց հավատանք մի անձի, որը նման տրամագծային հակառակ գնահատականներ ունի։ Ինչն է փոխել, ինչ կատարվեց այնտեղ, որը Պրահայում ինքը նախ Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, որը Ալիևին հնարավորություն տվեց 23-ի սեպտեմբեր 19-20-ին, որպեսզի վերջինս հակաաբեկչական գործողության պատրվակով հարձակվի Արցախի վրա, որը դեռևս նվաճված չէր, 44 օրում Արցախից տարածքներ կորուստ կար, բայց Արցախը ուներ իր բանակը, իր ղեկավարությունը, իր նախագահ եւ Հայաստանի հետ անխոչորդ միջանցք։ Այսինքն, այստեղ կարելի է արձանագրել, որ հանգուցալուծումը Արցախի հարցի հայաթափման տրվեց 22-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում եւ այդ գործի նախանձախնդիր կողմը դա Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն էր եւ Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Փաշինյանը դրանից հետո է տրամագծային հակառակ կեցված ընդունել ոչ թե տրամաբանորեն 18 թվականից հետո ինքը եկել է այդ եզրահանգման։ Այսինքն այսօր ով Ղարաբաղյան շարժման մասին խոսում է, իրականում սա նշանակում է, որ Հայաստանի իշխանությունների կողմից իրականացվող պետական քաղաքականության դեմ է խոսում։ Ասում այն ուժերը, ովքեր կխոսեն, հա, հանրությանն ասում Ղարաբաղյան շարժման մասին, Արցախ վերադարձի մասին, իրենք դες պատերազմ են բերելու։ Իսկ երբ Փաշինյանը մինչև 22-ի հոկտեմբերի 6-ը խոսում էր Արցախը Հայաստան է, Արցախի հարցը լուծված չէ, մեր տղաները զոհվել են, որ Արցախի հարցը օրակարգում լինի, այդ ժամանակ ոնց հասկանանք։ Այսինքն ես ուզում եմ ասել, որ այս մտքերի տրամաբանությունը բերում է հետևյալին։ Ես ոնց կարող եմ հավատալ մի անձի, որը նման կեցվածք ունի Արցախի վերաբերյալ, այսօր էլ 100%-ով ասում է, որ Մեղրին մերն է, Սյունիքը մերն է։ Այսօր մերն է, իսկ վաղը կարող է մերը չի։ Այս նույն տրամաբանությամբ ինչ որ Փաշինյան Արցախի հետ կապեց։ Պարոն Ապետյան, ռուսական կողմից մի առաջարկ է այսպեսին, չէ, ճանապարհների վերաբերյալ այլընտրանքային խոսքը կոմունիկացիաների զարգացման ազգային հետազոտական ինստիտուտի տնօրեն Վլադիսլավ Գասույմանովի մասին է, ինչը ասում է, որ այլընտրանքային ճանապարհ, եթե խոսքերն է մեջբերում, եթե կա Դոնալդ Թրամփի ճանապարհը Ադրբեջանից դեպի Թուրքիա, ապա ինչու չի կարող լինել Պուտինի ճանապարհը Ռուսաստանից Աբխազիայի եւ Վրաստանի միջոցով դեպի Հայաստան։ Ինչ կասեք այս մասին, որքանով է սա իրականանալի։ Դա խիստ իրականանալի է, Ռուսաստանի համար խիստ կենսական է, նաև մեզ համար։ Ասեմ ձեզ, Ռուսաստանը Եվրոպայի հետ տնտեսական հարաբերություններ վերջինիս կողմից վարվող քաղաքականության հետևանքով հիմնականում փաստացի չասեմ զրոյացել է, բայց ի համեմատ նախկինի շատ
թուլացել է, փոքրացել է եւ էներգակիրների մատակարարումը եւ ապրանքաշրջանառությունը եւ Ռուսաստանը բնական է իր հայացքը արդեն ուղղել էր դեպի արևելք եւ արևելքի համար իրեն պետք էր դուրս գալ արաբական աշխարհ, դուրս գալ Աֆրիկա, գլոբալ հարավի երկրներ, դուրս գալ հարավ Արևելյան Ասիայի երկրներ, Հնդկաստան, հնդկաչին երկրներ եւ այլն։ Եվ այս բոլորի համար Ռուսաստանին պետք էր ճանապարհ, որը շատ ավելի կարճ էր, քան երբ որ ինքը ենթադրենք իր ապրանքը տեղափոխում է Իրան կամ Հնդկաստան, անցնելով Թուրքիայի Բոսֆոր դարդանել նեղուցներով, անցնելով Սուեզի ջրանցքը եւ Ռուսաստանը գտել այդ ճանապարհը, հյուսիս-արավ կոչված ճանապարհը, որը 5 ճյուղ ունի, որոնցից մեկը ջրային է, Կասպից ծովով Ռուսաստանից Իրան, մյուս 4-ը ցամաքային է։ Ընդ որում ցամաքային 4 ճանապարհներից մեկը անցնում է Հայաստանով, պատկերացրեք։ Այսինքն Վրաստան, Հայաստան, Իրան, Ռուսաստանից եւ ինչի մասին որ ասում եմ, ես կարծում եմ դա Ռուսաստանի համար խիստ կենսական է, որպեսզի Հայաստանը եւ Վրաստանը դառնան այն կապողողակը, որով Ռուսաստանը կարող է հյուսիս-հարավ միջանցքը կենսունակ դարձնել նաեւ այդ երկու երկրների միջոցով։ Եվ Աբխազիայով այնինչ փակ է աբխազական երկաթուղին, ես ասեմ, չեմ բացառում, որ նաեւ Վրաստանը այլ հնարավորություններ էլ տա ավտոմոբիլային ճանապարհի նույն, ասենք, հարավային Օսեթիայով Ռուսաստան, հարավային Օսեթիա, Վրաստան, Հայաստան եւ Իրան։ Այս առումով Հայաստանը ամբողջովին կշահի, հաշվի առնելով, որ այսօր բազմաբևեռ փաստացի կայացած աշխարհի երկու կարևորագույն պետությունների կապող տրանզիտային երկիր ենք մենք դառնում։ Կհաջողվի կողմերին ինչ որ փուլում համաձայնություն։ Ես կարծում եմ Հայաստանի շահերից է բխում դա, վստահաբար։ Եթե Այսինքն այստեղ Ռուսաստան, Վրաստան, Հայաստան։ Այո, սա եւ մեզ է շահեկան, եւ Իրանին է շահեկան։ Հաշվի առնելով, որ հյուսիս-հարավի միջանցքի ամենակարևոր երկիրը պետությունը, որտեղ Ռուսաստանը հետո այդ երկրից տեղափոխում է իր ամբողջ ապրանքը, հա, դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է։ Հիմա Հայաստանը գտնվում է մի աշխարհագրական վայրում, որտեղ Ռուսաստանը Իրանը կապող ճանապարհներից մեկը անցնում է Վրաստան-Հայաստանով, իհարկե մեծ համար շահեկան է։ Էական չի թե ինչ անուն կդրվի, ես հասկանալի է, որ դա քարոզչական հնարք է Տրամպի ուղի, Պուտինի ուղի։ Այո, իրենք այլընտրանք են, որպես ասում սրանք։ Ինքը այլընտրանք չէ, սա Հայաստանով, Վրաստանով, Հայաստանով Ռուսաստան Իրանին կապող կոնկրետ ճանապարհ է, որը եւ շահեկան է Հայաստանի համար եւ մեր երկու հարևաններին կապող երկիր է, որտեղ այդ երկու հարևանները բնականաբար իրենց ճանապարհները անխափան աշխատելու համար իրենց համար շատ կարևոր է, որ տարածաշրջանում լինի կայունություն։ Այ անվտանգային առումով էլ է մեզ համար կարևոր, որտեղ եթե Իրանը եւ Ռուսաստանը նաեւ Հայաստանով են կապվում մեկ-մեկու հետ, ապա այստեղ պատերազմի հավանականությունը գնալով կտրուկ ընկնում է։ Ընդհանրապես տարածաշրջանը որպես ռազմական բախման թաթերաբեմ արևմտյան պետությունների կամ ՆԱՏՕ-ի ծրագրերի մեջ օրակարգային առումով կարող է դուրս գալ։ Ուղղակի որովհետև ոչ Ռուսաստանն է պետք է այստեղ կռիվ, ոչ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Հարգելի աստատիտողներ, մեր զրուցակիցը այսօր ռազմաքաղաքական վերլուծաբան Հայկ Նահապետյանն է։ Շնորհակալ եմ մեզ հետևելու համար, կհանդիպենք։